Սամսոնյան և երեք Նիկոլ Փաշինյանը անդրադառնալով թուրքահայ իշխանի գործիչների հայտարարություններին, որով նրանք ասում են, որ իշխող ուժը Նիկոլ Փաշինյանը չպետք է միջամտի եկեղեցու հետ գործերին, այս հայտարարությանի պատասխան Նիկոլ Փաշինյանը ասաց, որ կզգան զգուշացումներ, հիմա հարց է առաջանում և նաև նայում եմ լրահոսը Facebook-յան տիրույթը տարբեր օգտատերեր ասում են ինչ է կանելու այդ բարերարների հետ, Նուբար Ապեյան, Վարշեր Մանուկյան, նրանցով է սպառնում օրինակ այն ճակատագիրը, ինչ Սամվել Կարապետյանի։ Ես չգիտեմ ինչ է նշանակում ասել նույն ճակատագիրը, ինչը որ Սամվել Կարապետյանը։ Իսկ ինչ ճակատագիր ունի Սամվել Կարապետյանը։ Եկեք մի հատ հուզվենք միասին բոլորով, իսկ ինչ ճակատագիր ունի։ Կա հարց։ Սամվել Կարապետյանը կամ իր նմանները, Սամվել Կարապետյանը Ռուսաստանում կարող էր ասել այն փոքրիկ խմբակը, որը որ ինչ որ գործողության հետ կապված եւ ասեր մենք մեր ձևով կմիջամտեինք, մտառը կմնար Սամվել Կարապետյանից։ Մտառը կմնար, կարող է դա էլ չմնար։ Ինքը դա գիտակցում է, չէ՞։ Չգիտեմ, ես դուք անուններ եք տալիս, ես այդ անունների հետ կապված չեմ ուզում կենտրոնանալ, բայց Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, սահմանադրական կարգի հետ կապված որ երկրից ուզում է լինի, ուզում է Ֆրանսիայից լինի, ուզում է Լիբանանից լինի, ուզում է ԱՄՆ-ից լինի, բնականը մենք դիմադրելու ենք եւ չենք թողնելու Հայաստանի Հանրապետություն նամեստնիկ բերեն կամ դրսից տղա բերեն։ Թող հանգիստ նստեն իրենց տեղները, թող հանգիստ նստեն իրենց տեղները։ Հակառակ պարագայում պետությունը Հայաստանի Հանրապետությունը։ Ես հասկանում եմ, որ որոշները դա դեռ չեն գիտակցել, որտեվ ժամանակին այդ բարերարները փողեր են տվել, նվերներ են արել, տներ են կառուցել, պալատներ են նախագահական եւ ինչ-որ բան վերանորոգել եւ մտածել են, որ դե իրենց բանն էլի դուքյանն է, էլի։ Այդ ոնց կարա մենք այդտեղ փող ենք տալիս, այդ ոնց կարա այդտեղ ղեկավարը բան մեր ասածը չանի։ Հիմա 2018 թվականի ցեսկում չկա մեկը, որ կարա ասի ինձ, վարչապետին, մեր բարձրաստիճան որևիցե պաշտոնյային իրանցից մի դրամ նվեր ավերսի կամ ինչ-որ իրենց բանապարտ։ Մենք նույնիսկ այդ դրամահավաքներն ենք վերացրել, որ Հայաստանի Հանրապետությունը անցկացնում էր, որպեսզի ցույց տան, որ Հայաստանի Հանրապետությունը կարող է իր կարիքները ապահովել։ Դա որ ասում թող հանգիստ նստեն տեղները, թող հանգիստ նստեն տեղները։ Չքթները չխոթեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, անկախության, ինքնավարության դաշտ։ Հայաստանը տեր ունի, դա ժողովուրդն է։ Ժողովուրդը գնում է ընտրությունների ժամանակ որոշում է, թող գան ստեղ, ապրեն, իրանց երեխաներին ուղարկեն բանակ, ծառայեն, գան աշխատեն, հարկ վճարեն, պրոբլեմները տեսնեն, հետո նոր հավակնեն Հայաստանի Հանրապետության ներքին գործերում խառնվել վիդիցիլի։ Այդ ովքեր են, էտում են բարեգործություն արել, ուզում եմ հասկանամ։ Էտում են բարեգործություն արել։ Նկարվել են, տենց տարել են, բան են բաժանել, նկարվել են, թե Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի տունն են վերանորոգել կամ նվեր են արել։ Խառնում են։ Մենք մի ղեկավար ունենք, Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է։ Այլ Սմոյան, Վենսի այցից հետո ընդդիմությունը անընդհատ պնդում է, որ այդ 9 միլիարդը Հայաստանում ոչ թե ներդրում է, այլ պարտքեր քաղաքացիների ուսերին։ Սխալ են ասում, սուտ են ասում։ Եթե հաշվի առնենք նաև, որ Երևան դիտարկում է, որ թարգմանությունը լավ չի եղել, կխնդրեմ դուք Ամերիկայի փոխնախագահ Վենսը դա մեկնաբանել է եւ որևիցե ցանկություն եւ ինձ իրավունք չեմ ուզում վերապահել ավելացնելու, բայց Հայաստանի Հանրապետությունում ընդդիմություն չկա ընդդիմություն։ Չկա գոյություն չունի ընդդիմություն։ Հիմա մեր միակ խնդիրը դա որ դուք խոսում եք տարբեր կուսակցություններ, տեսեք դուք ինձ մի քանի րոպե առաջ հարց եք տալիս։ Ում եք տեսնում հիմնական մրցակից։ Դուք չպետք է այդ հարցը տայիք։ Կապ չունի ես ինչ եմ պատասխանում։ Դուք չպետք է հարցը ակնհայտ պետք է լիներ, որ կա 1, 2, 3 ընդդիմադիր ուժ։ Նույն մարդիկ մի խմբից գնում են այնտեղ, հետո գնում են հավաքվում են միտեղ, Տիպեր Յանատաշը դեմքի արտահայտությունով գալիս են ասում են, հիմա ես այսինչ կուսակցությունից եմ։
Հա, հիմա ես ինչ կուսակցությունից եմ։ Չկա անդիմություն։ Ու խնդրեմը կանում է նրանով, որ չեն թողնում, որ ձևավորվի։ Չեն թողնում, որ ձևավորվի։ Մենք շեմը իջացրեցինք։ Ինչի համար այդ շեմը իջացրեցինք։ Մենք ենք չէ դա արել։ Դարձեցինք 4%, 6%։ Ինչ ասես անում են, որ անդիմություն ձևավորվի, բայց այդտենց ինչ-որ բաներ փորձում են փագել, փորձում են բան անել, բայց վարչապետը ճիշտ ասեց երեք։ 2026 թվականի հունիսի 7-ին այդ մարդկանց էջը փակվելու է, չի լինելու Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Լևոն Տեր-Պետրոսյան, իրանք վաղուց էին քաղաքական դինոզավր, բայց հիմա ժողովուրդը փակելու է, այդ օլիգարխները չեն լինելու, իսկականապես չեն լինելու, ոչ թե ես տենց ինչ-որ հողորտում եմ, չեն լինելու, վերջանալու է, ոնց որ եկան մտան ազգային ժողով այն մտքով, որ ազգային ժողովի մանդատը անձեռնամխելիությունը իրենց կպաշտպանի կաշառք տալու կամ ապօրինի հարստացման գործերով, բայց դա տենց չեղավ, չի լինելու, հասկանալու են, որ կարիք չկա։ Այդ դուրը շղկցնելու հայ ժողովուրդը հունիսի 7-ին։ Գիտեք ինչ վստահ եմ դրա մեջ, անասելի վստահ։ Եթե սա չհասցեագրենք անդիմությանը, այս ժողովրդի մտահոգությունները, խնդրեմ այդ կոնտեքստում պատասխանել։ Կներեք չհասկացա։ Եթե սա այս հարցը չձևակերպենք, չկա տենց բան, չկա տենց բան, չկա տենց բան, չկա տենց բան, մենք բոլոր տնտեսական ծրագրերը, որոնց մասին որ խոսվել է, դա դրա բացատրությունը տրվել է, տալիս է մենք որևիցե մեկի վրա բացի մեզնից մենք բեռ չենք դնում եւ չենք պատրաստվում դնել։ Մեզ մեղադրում են, խոսում են արտաքին պարտքի մասին, դրա պատասխանը տրվել է։ Ուրախանում են, չէ՞ որ ամրացված շրջանները տենում են։ Անընդհատ դուք էլ ասում եք, չգիտեմ, պաշտպանողության եւ անվտանգության խնդիր կա։ Հա, այդ ենք անում։ Մեր տնտեսությունը աճ ապրում։ Մենք բոլոր ոլորտներում դրական ոչ միայն ազդակներ, այլ արդյունքներ ունենք։ Ուղղակի մեր խնդիրը այն է, որ ցավոք սրտի, այն թողու բուհի մեջ, այն խոսակցությունների մեջ որտեղ չենք կարողանում լավ ներկայացնենք, դա այո, մեր խնդիրն է, քաղաքացիական պայմանագրի եւ այսօրվա իշխանության խնդիրն է, որտեղ մենք ընկնում ենք այդ պատասխանելու հետևից եւ ինչ որ բաներ չեն կարողանում հասցնել։ Եվ երկրորդ խնդիրը կայանում է նրանում, որ մեր անվտանգային խնդիրները այնքան շատ էին վերջի տարիների ընթացքում, մինչև 2025 թվականը, որ մենակ դրա վրա ենք հիմնականում կենտրոնացած։ Բայց ժողովուրդ անընդհատ իրար շնորհավորեք։ Տեսեք փողոցում իրար շնորհավորեք։ Դուք հասկանում եք մենք ինչից ենք բարձր։ Դուք հասկանում եք մենք ինչից ենք բարձր։ Հայաստանի Հանրապետությունը տասնամյակների, հարյուրամյակների համար իր գոյությունը ապահովել է։ Շնորհավորեք իրար, լուրջ եմ ասում, սա պաթոսային ինչ որ մեծ խոսքեր չի։ Բրծավ, պատերազմը ավարտվել է։ Էլ երեխեքը չեն զոհվել։ Երեք նայում եմ, տեսնեմ, բան աունչա, Չակերտավոր խաղաղության տարիներին ամեն տարի տասնյակով մարդ երեխա է զոհվել։ Նկատի չունեմ բանակում տարբեր քրեական ենթամշակույթների խնդիրների պատճառով։ Հակառակորդի կրակոցից տասնյակներով 100 քանի մարդ է ընդամենը մի 10 տարվա ընթացքում, հենց տարին 15-20 հոգ երեխա մեռնելը միջին նորմա է եղել։ Ժողովուրդ ավարտվել է, չի մեռնելու էլ մեր երեխան։ Հանգիստ մարդիկ չեն փախնելու Հայաստանից, որ իրենց երեխան բանակ չգնա։ Չեն տանելու կաշառք տան, որ իրենց երեխան բանակ չգնա։ Որտեվ կրակ են մեռնի։ Վրծել է։